Մի նայիր ստեղ, նորություն եմ ասում։ Մի նայիր ստեղ, բա, տես հեռախոսի չի երևում, տեսա քրոջ։ Նոր Արի разборка, մի հատ ուժեղ լուրջ նորություն է։ Ասա։ Ես կուրախանամ։ Նինան կարող է տխրի։ Կարող է ամսի 11-ի համար տոմս չկա։ 11-ին չեն գնում։ Բա քանիսն ենք եթում, չասես դրանից շուտ Վաղը։ Չէ, մամա։ Հա? Չէ, ինչ վաղը։ Տես ուրախացել է Նինան։ Վաղը։ Վաղն ենք եթում, չէ։ Նարա խես լացում։ Չես ուզում քո հայրենիքը վերադառնաս։ Դե ամսի 11-ին գոնե։ Բա դու հայ ես, քո հայրենիքը չես ուզում գնաս։ Ուզում եմ ուղղակի գոնե ամսի Ты серьезно сейчас говоришь? Если это шутка, это не смешно. Ճիշտ ես ասում։ Պապա յարը 11-ին չեն գնում։ 18-ին։ Պապա յարը 18-ին էլ չէ։ Իսկ կլասը երբ են Չէ գնալու են։ Да я не верю. Նարա խես տխուր, ինչ մնում ես, ինչ անես ստեղ։ Տատիս մոտ է, պապի։ Պապի տատի մոտ։ Ինչ են անում քեզ, տատի պապի էլի։ Տատի, պապի։ Ինչ, կկարոտես իրանց։ Ամեն իրիկուն որ տենում ես, գրկում ես, նստում ես դրա համար։ Դու քո մամայի մոտ լավ չես զգում քեզ։ Լավ եմ զգում, բայց перерыва պետք չի շատ երկար մնա, որ երկար մնում ենք, արդեն կռիվներ ա սկսում։ Ճիշտ է, դեռ չի սկսվել, դրա համար։ Серьезно չէ, բայց ճիշտ։ Բա քանիսին ենք եթում։ Վաղ։ Դե ասա պապայարը վաղ են գնում։ Պապայարը ամս 14-ին են գնում։ Լավ, քուրիկ, я так и Մամա, знала. քսվերը 700 ռուբլի տվեց տոնորնիկին այդ տուշին հիմա։ Տենց էլ գիտեմ, քուրիկ։ Նար կմնայի այստեղ ապրեիր։ Ապրել չէ։ Բա իմ հայաթի разбորքի ով պիտի լուծի։ Ճիշտ եմ ասում, я почти поверила. Այնտեղ արդեն ուրիշ լիգեր կա հայաթում։ Ով։ Չգիտեի։ Տրավմի պարկը Նարան էլ չի ռուլի տանում։ Նոր բոնին էր զանգել։ Տս թազա աղջիկ ա եկել Բյուրեղից, ասել է Նարան ով ա, որ ինքն ա մեր հայաթը բան անում, կառավարում։ Տապա որ ինձ իշը բան ասի, ես Սա հարցերը ինքն ա լուծում հիմա։ Ինքը թող մի հատ իր հարցերը լուծի, նոր արդեն մեր հայաթի հարցերը թող լուծի, բայց օքեյ։ Поверила, Ես եթե էլ մի քիչ էի երկար հովոտում։ զգեիր, Ինչ դպրոց ես նա կգնալու։ մի Ես 5 րոպե սուրպրիզ անեմ։ Բա իմ դպրոցը, բա երկուսներս իմ։ Պետք է վերականգնեմ այդ Ջան, երկուսները։ Ոնց վերական։ Վայ, վայ,